Արցախի մեր Գեգամ Ստեփանյանը Facebook-յան ներեջում գրել է. Շրջապակման պատճառով ավելի քան 1 ամիս ծնողական խնամքից եւ ընտանիքից կտրված 19 երեխա Գորիս Ստեփանակեր ճանապարհով վերադարձել է տոն։ Երեխաները Գորիսից Ստեփանակերտ են տեղափոխվել ռուսական խաղապազորակազմի ուղեկցությամբ։ Շուշի քարինտակ հատվածում ճանապարհի շրջապակված մասում, որտեղ տեղակայված են էկոակտիվիստ ձևացող ադրբեջանական կառավարական գործակալները եւ նրանց սպասարկող լրագրողները, մեքենան կանգնեցվել է ադրբեջանցիների կողմից։ Այնուհետև մեքենային մոտեցել քաղաքացիական հագուստով, դեմքերը փակած, 10-15 ադրբեջանցիներ տեսախցիկներ Նրանցից ոմանք ներխուժել են մեքենա և նկարանել մեքենայում գտնվող երեխաներին։ Ադրբեջանցիների սադրիչ գործողությունների հետևանքով մեքենայում իրարանցում է առաջացել, որ հետևանքով երեխաներից մեկը ուշաթափվել է։ Ռուս խաղապահների կողմից ձեռնարկված գործողությունների արդյունքում նրանք հեռացվել են մեքենայից։ Մեքենան շարունակել է ընթացքը։ Այնուհետև ճանապարհի շրջապակված հատվածով անցնելիս ադրբեջանցիները ցուցադրաբար բղավոցներ են հնչեցրել երեխաներին տեղափոխող մեքենայի ուղղությամբ։ Ադրբեջանի կառավարության գործակալների սելեկտիվ պահվածքը երեխաների անձնական կյանքի կամայական եւ ապօրինի միջամտություն է։ Նրանց հոգեբանական անձեռնմխելիության, պատվի եւ հեղինակության նկատմամբ ապօրինի ոտնձգություն։ Այս անձավոր գործողությունները ամբողջությամբ բացահայտում է նրանց իրական նպատակներն ու ցանկությունները։ Ադրբեջանցիների կողմից հայերի նկատմամբ էթնիկ կատելությունը չի ճանաչում սահմաններ, իրախավորելով անգամ անչափահաս երեխաներին։ Այս ադրիջ եւ անձավոր գործողությունը եւս մեկ անգամ ապացուցում է ճանապարհի արգելափակված լինելու փաստը եւ դրանով անվտանգ երթևեկելու անհնարինությունը։ Անգամ ռուսական խաղապահ զորակազմի ուղեկցությամբ ներկայացնում ենք տեսանյութը։ Ահա։